Վիկտորիա Կոնսալտինգը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ կազմակերպում է բժշկների ֆուտզալի առաջնություն։ Այս տարի ապրիլի 5-ին կմեկնարկի տարվա սպորտային իրադարձությունը՝ բժշկների ֆուտզալի առաջնությունը։ Մասնակցում են Երևան քաղաքի տարբեր հիվանդանոցների 8 թիմեր։ Վիճակահանությամբ թիմերը բաժանվել են 2 խմբի, յուրաքանչյուր խմբում 4 թիմ։ Հաշվի առնելով նախորդ առաջնության հանդեպ բժիշկների մեծ հետաքրքրվածությունը, մեր ընկերությունը որոշեց շարունակական դարձնել այս ծրագիրը։ Այն թվով երկրորդն է։ Առաջինը տեղի է ունեցել 2018 թվականին, որի ժամանակ հաղթող է ճանաչվել Արմենիա բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջաբանների բաժանմունքը ներկայացնող թիմը։ Նմանատիպ միջոցառումներ անցկացնելով մենք փորձում ենք առողջ ապրելակերպը տարածել եւ դարձնել բուժաշխատողի առօրյայի մի մասը։ Սպորտն առողջ ապրելակերպի անբաժան մասն է։